Պաշտոնական Երևանը անհարգալի սվերաբերմունք ցուցաբերելով միջազգային կազմակերպությունների կոչերին եւ բանաձևերին շարունակում է խատարել բանակցային գործընթացը։ Այս մասին ԵԽԽՎ-ում ահաբեկչության զոհերի պաշտպանություն եւ աջակցություն թեմայի քննարկման ժամանակ հայտարարել է կազմակերպությունում Ադրբեջանի պատվիրակության անդամ Սայիբա Գաֆարովա։ Պատգամավոր Ռաֆայել Հուսեյնովի խոսքով Ադրբեջանի խաղաղ բնակչության դեմ հայկական Agresyon şarnakume minç aysor. Many countries of the world and the parliaments of several countries officially recognize Աշխարհի շատ երկրներ Խոջալիի կոտորածը պաշտոնապես ճանաչում են որպես ցեղասպանություն։ Հայաստանի երկու նախկին նախարարները անմիջական մասնակից են այս արյունոտ ակտին։ Արտասահմանյան մամուլին տված հարցազրույցում նրանք ասել են, որ հպարտանում են դրանով։ Հայաստանի զինված ուժերի կրակակուցության արդյունքում զոհվել են նաև երեխաներ։ 2017 the murder of Zahra 2017 թվականին 1.5 տարեկան Զահրան սպանվել է հայկական կողմից հրետակոցության արդյունքում։ 2011 թվականին հակառակորդի պայթուցիկ սարքի պայթյունի հետևանքով զոհվել է 13-ամյա Այգուն Շահմալիևան, եւ նույն թվականին իրենց տան բակում դիպուկահարի գնդակից սպանվել է 9-ամյա Ֆարիզ Բադալովը։ Այս երեխաները ահաբեկչության զոհեր են դարձել։